Հայաստանում եւ բնականաբար վերջին 30 տարվա մեջ կան իհարկե նաեւ դեպքեր, որ ես տեղյակ չեմ, չգիտեմ, բայց կան նաեւ շատ դեպքեր, որ ես տեղյակ եմ եւ գիտեմ, որ տարբեր քաղաքական դրդապատճառներով ուրեմն իշխանությունները տարբեր ժամանակներում, դա կլիներ 2008 թվականի շարժման ժամանակ, դրանից առաջ, դրանից հետո 90-ականներին եւ այլն, ուրեմն ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաները ոլորտում, այլ նաեւ ասենք սովորական գիտնականները, գիտաշխատողները հեռացվել են աշխատանքից, հալածվել են եւ ուրեմն հետապնդվել են իրենց գործունեության համար։ Նույն ցեղասպանության թանգարան ինստիտուտում հայտնի են դեպքեր, երբ որ ուրեմն նախկին տնօրենների օրոք ուրեմն աշխատողները հեռացվել են աշխատանքից կամ ենթարկվել են հետապնդումների եւ այս դեպքերը բավականին շատ են եղել եւ ես չեմ նման լայնամասշտաբ արձագանք չի եղել իհարկե երևի թե բայց համենայն դեպս պետքա նաեւ գնահատել այն հանգամանքը որ տարիներ շարունակ նման բաներ կատարվել են եւ տարիներ շարունակ մարդիկ ինչ որ ձևերով պայքարել են հենց Հայաստանում այս երևույթների դեմ։ Եվ ինչ որ ձևով երևի կարող ենք ասել, որ նաև այս մասսայական դրսևորումն ինչ որ կաթիլների, այդ փոքր պայքարների հավաքական ինչ որ մի հատ դրսևորում էր, որտեղ նաև կարևոր հարցեր քննարկվեցին, սկսած գիտության կառավարման խնդիրները, ակադեմիական ազատությունների հարցերը, եւ այլն։ Ինձ համար նաև Բարև բոլորին, բարի գալուստ այլ Հայաստաններ փոդքասթին։ Ես ձեր համավարողն եմ Թամար Շիրինյանը։ Ես էլ ձեր մյուս համավարողն եմ Միլենա Աբրահամյանը։ Հիշեցնեմ, որ եթե subscribe չեք եղել այս podcast-ին YouTube-ում կամ follow չեք անում այլ application-ներում, որտեղ կարող եք մեր podcast-ը լսել, գնացեք հիմա այդ արեք, եթե ուզում եք հենց հիմա այդ կոճակը խփեք, որ subscribe լինեք, մեկ էլ ասեմ, եթե այս վիդեոն սիրում եք կամ լսում եք ու ուզում եք like անել, այդ շատ լավ կլինի, գնացեք այլ podcast-ներ, application-ներում մեզ կոմենտներ թողեք, ռեյթինգներ տվեք, մեծ թվերով 5, եթե ուզում եք, որ մենք ավելի բարձր լինենք ալգորիթմում, որ մարդիկ մեզ գտնեն ու իրանք էլ լսեն։ Ու այսօր մենք ունենք հյուր պատմաբան Գայանե Այվազյանը, ով նաև, եթե ճիշտ եմ հիշում, անցած տարի, ուղիղ մի տարի առաջ, երևի թե նորից հյուրընկալել ենք քեզ Գայանե, շատ շնորհակալ ենք, որ ընդունեցիր հրավերը եւս մեկ անգամ, մեր համար շատ հաճելի է ու հետաքրքիր միշտ քեզ հետ զրուցել, քո կարծիքը լսել ու նաև ուրախ ենք, որ նաև կիսում ես քո պատկերացումները սենց այս հարթակում։ Այսօր խոսելու ենք կրթության, գիտության ոլորտում իրավիճակը Հայաստանում, ինչա կատարվում, ու ուզում ենք սկսենք վերջերս Էդիտա Գզոյանի ցեղասպանության ինստիտուտի տնօրենի հեռացումից, իր պաշտոնից, ուզում ենք դրանից սկսենք եւ անցնենք թանուր, հա, Հայաստանի միջավայրը կրթության ոլորտում։ Կարող ես սկսել Գայանե։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ ինձ նորից հրավիրելու համար, անցել է մի տարի եւ դուք պարբերաբար եթեր եք դուրս գալիս եւ պարբերաբար հետաքրքիր քննարկումներ եք կազմակերպում ու ես նորից ուրախ եմ հայտնվել ձեր փոդքասթում։ Ինձ համար էլ սա հետաքրքիր առիթ է խոսելու խնդիրների մասին, որոնք որ ավելի, այսինքն ընդհանրական խնդիրների մասին ես կնախընտրեի խոսել, բայց քանի որ ցեղասպանության թանգարան ինստիտուտի
ինստիտուտի տնօրենի ուրեմն պաշտոնակությունը վերջերս տեղի ունեցած մեծ աղմուկ բարձրացրեց թե Հայաստանում, թե Սփյուռքում, եւ ես վստահ եմ նաեւ, որ մասնագիտական շրջանակները առհասարակ ցեղասպանության ուրեմն ուսումնասիրությունների մասնագիտական շրջանակները նույնպես այս երևույթին ուշադրություն դարձրեցին այնուամենայնիվ ուրեմն Երևի սկսեմ խնդիրը ներկայացնելուց, երբ որ Հայաստանի Հանրապետության, երբ որ ուրեմն կարծեմ, ես նախ ներողություն եմ խնդրում, որովհետև ժամանակի սղության բերումով չեմ կարողացել ամբողջ ուրեմն պատկերին հետևել եւ մանրամասն ուսումնասիրել, թե ով ինչ էր ասում, բայց ընդհանուր առմամբ կարողացել եմ հետևել եւ փաստորեն խնդիրը երկար ժամանակ ալեկոծում էր քաղաքական, գիտական, հասարակական շրջանակները։ Նախ սկսեմ նրանից, որ ուրեմն նախաձեռնվել էր հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրի վերականգնման կամ ռեստավրացիայի աշխատանքներ, որի շուրջ սկսվեց ուրեմն հասարակական մեծ քննարկում, ճարտարապետական, ճարտարագիտական շրջանակները, մասնագիտական, ոչ մասնագիտական հասարակության լայն շրջանակները սկսեցին ուրեմն քննարկել եւ քննադատել եւ ցավագին ընդունել ուրեմն հուշարձանի հետ տարվող շինարարական աշխատանքները, որոշ շրջանակներ պնդում էին, որ ուրեմն տեղի է ունեցել հուշարձանի եղծում փաստորեն եւ հուշարձանը չի վերականգնվել, այսինքն հուշարձանը չի վերականգնվել փաստորեն հուշարձանների պահպանության կանոնների համաձայն, այլ տեղի է ունեցել ուրեմն մասնավորապես հուշարձանի մույթերի քարերի տեղափոխություն եւ այլն եւ այլն։ Հիմա ես ուրեմն այստեղ չեմ ուզում մտնել, բայց սա փաստորեն նախապայման եւ նախադուր հանդիսացավ ինչ որ իմաստով տնօրենի հեռացման համար, հետո նաև երկրի ղեկավարը փաստորեն հանդես եկավ հայտարարությամբ եւ ասաց, որ տնօրենին հեռացրել են Միացյալ Նահանգների փոխնախագահին նվիրած գրքերի եւ գրականության համար, որը փաստորեն հակասում է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, գրքերը վերաբերում էին Արցախի հիմնախնդրին, կարծեմ, եւ կամ 20-րդ դարի սկզբին ուրեմն հայ-ադրբեջանական հարաբերություններին եւ եթե էլի սխալվում եմ, ներողություն եմ խնդրում ունկնդիրներից սրա համար, բայց Միապետ կարամ ասեմ, գիրքը, որ ինքը նվիրել է J.D. Vance-ին, ամերիկյան ժուրնալիստների մասին էր, հայոց ցեղասպանության ընթացքում Ամերիկայում ինչ էին գրում ցեղասպանության մասին։ Այո, մեկը դա էր, մյուսն էլ կարծեմ էթնիկ զտումներին էր վերաբերում հայ, այսինքն միքսված էր, կոմպլեքս բան էր, այսպես ասած, որ փաստորեն եւ այստեղ կա երկու ուրեմն հարթություն, մեկը որ փաստորեն ստացվում է, որ երկրի բարձրագույն ուրեմն երկրի ղեկավարը առաջին դեմքը ուրեմն միջամտում է եւ ընթացակարգերը խախտելով ուրեմն հեռացնում է տնօրենին պաշտոնից, որովհետեւ տնօրենը նշանակովի չէր, տնօրենին ընտրել էր հոգաբարձուների խորհուրդը եւ մյուս հարցը վերաբերում է ըստ էության նաեւ նոր իրողություններին, որոնց որ երևի թե պատրաստ չի հասարակական քաղաքական միտքը Հայաստանում եւ հումանիտար, մասնավորապես հումանիտար միտքը, որովհետեւ 30 տարի շարունակ ուրեմն այս երկու խնդիրները, Լեռնային Ղարաբաղի խնդիրը կամ Արցախի խնդիրը, ինչպես գերադասում են ասել Հայաստանում եւ հայոց ցեղասպանության խնդիրը, փաստորեն եղել են հումանիտար մտքի ուշադրության ամենակենտրոնական, ուրեմն ամենակենտրոնում գտնվող հարցերը, փաստորեն հիմա դրանք օտարվում են
օտարվում են հումանիտար մտքի ուրեմն շրջանակներից կամ առնվազն պաշտոնական շրջանակներից ամենայն դեպս ուրեմն ես ուզում եմ ասել, որ տնօրեն ընդհանրապես Հայաստանի քաղաքական իրավիճակը հաշվի առնելով, քաղաքական մշակույթը հաշվի առնելով, տնօրենը բնականաբար չի կարող նշանակվել օդից Այսինքն ոչ թե նշանակվել, այլ նույնիսկ հոգաբարձուների խորհրդի անդամներն են շատ խնամքով, այսպես ասած, ընտրվում, նշանակվում։ Ես չգիտեմ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի դեպքը, բայց գիտեմ Մատենադարանի օրինակով, որ այնտեղ օրինակ հոգաբարձուների խորհրդի անդամները այս գործող խորհրդի անդամները նշանակվել էին կառավարության կողմից, որովհետև կառավարությունը փաստորեն հանդիսանում է հիմնադիրը ինստիտուտի եւ հետեւաբար բոլոր անդամները նշանակվում են կառավարության կողմից։ Եվ եթե կան համասարանների դեպքում դասախոսական եւ ուսանողական կազմերից նույնպես մարդիկ են ընտրվում, ապա Մատենադարանի դեպքում երևի Ցեղասպանության թանգարան ինստիտուտի դեպքում նույնպես անդամներին նշանակել էր ուրեմն կառավարությունը։ Եվ հետեւաբար, այսինքն այդ ուրեմն տնօրենի ընտրությունը նույնպես այս կամ այն չափով, որը կատարում է հոգաբարձուների խորհուրդը, էլի պայմանավորված է ամեն դեպքում ուրեմն կառավարության կամ լիազոր մարմնի ուրեմն որոշմամբ։ Այսինքն պատահական Սիստեմը աշխատում է այդպես, որ պատահական մարդը չի կարող ուրեմն հայտնվել նմանատիպ պաշտոն, եթե նա չի վայելում հավանությունը վերևից, այսպես կոչված։ Հիմա ինչ տեղի ունեցավ, այսինքն խնդիրը Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենի անձը չի եւ նույնիսկ նրա գիտական գործունեությունը չի, որին ես ծանոթ չեմ, ոչ մեկին, ոչ մյուսին, առանձնապես ես ծանոթ չեմ, որպեսզի ինչ որ գնահատականներ տամ, բայց ես կարող եմ ասել, որ փաստորեն տնօրեն է կարողացել էր լինելով ոնց որ լինելով նաև ուրեմն վերևների հետ աշխատող մարդ, նա կարողացել էր ներքևներում աշխատողների հետ կոլեկտիվի հետ լեզու գտնել։ Այսինքն դա երևաց նրանից, որ կոլեկտիվը փաստորեն հանդես եկավ տնօրենի պաշտպանությամբ, նամակ ուղարկեցին վարչապետին կամ նախարարին, որը անտեսվեց, բայց ամենայն դեպս ուրեմն էական է այդ երևույթն էր, որ կոլեկտիվը պաշտպանեց տնօրենին, որը ոչ միշտ է կատարվում շատ դեպքերում, որովհետև երբ որ կա այսպես ուրեմն վերևից կառավարման միտում որպես կանոն ներքևներում դժգոհ են վերևներից եւ նրանք մեռավ կայսրը կեցե կայսրը տրամաբանության մեջ էլ նույնիսկ չեն ես ուրեմն բան լինում էլի կամ գուցե լինում են բայց ամենայն դեպս կայսրը նորից մեռնում է եւ այդպես շարունակ այսինքն Եվ սա գնահատելի էր ինձ համար, որ ինքը կարողացել էր ինչ-որ քայլերով, ինչ-որ բաներով նաև հաշվի առնել ներքևում աշխատող մարդկանց գիտնականների արժանապատվությունը, հարգանքը վայելել սերը եւ այլն, եւ մենք տեսանք, որ կոլեկտիվը ուրեմն նման քայլով հանդես եկավ, որը շատ գովելի եւ ողջունելի է եւ ողջուներս եմ ուզում փոխանցեմ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի աշխատակազմին ես դրա համար։ Մյուս հանգամանքը մասնագիտական համայնքը ընդհանրապես Հայաստանում թե Սփյուռքում հանդես եկավ սրա դատապարտմամբ, որը նույնպես շատ լավ էր եւ շատ ճիշտ էր, որովհետեւ այստեղ ուրեմն շատ նաեւ զգայուն հարցին վերաբերվեցին Սփյուռքում Հասկանալի գուցե ձևով, որովհետև այս թանգարանը հատկապես սփյուռքահայ գիտնականների համար եւ սփյուռքահայերի համար ունի շատ կարեւոր նշանակություն Հայաստանում եղած ինստիտուտների կողքին եւ մեջ, որը նույնպես երևի հասկանալի է, բայց համենայն դեպս նրանք նույնպես ոնց որ տարատեսակ սեմինարներ, քննարկումներ, բաց նամակներ եւ այլն նմանատիպ բաներ կազմակերպեցին։ Ուրեմն այստեղ երկկողմանի, այսպես ասած, երևի գնահատման կարիք կա, թե տնօրենի եւ թե ընդհանրապես աշխատողների եւ մասնագիտական հանրույթ, լայն իմաստով մասնագիտական հանրույթի։ Բայց պիտի ընդհանրապես ընդգծել, որ սա առաջի դեպքը չէր, որ Հայաստանում նման բան է կատարվում։
Հայաստանում եւ բնականաբար վերջին 30 տարվա մեջ կան իհարկե նաեւ դեպքեր, որ ես տեղյակ չեմ, չգիտեմ, բայց կան նաեւ շատ դեպքեր, որ ես տեղյակ եմ եւ գիտեմ, որ տարբեր քաղաքական դրդապատճառներով ուրեմն իշխանությունները տարբեր ժամանակներում, դա կլիներ 2008 թվականի շարժման ժամանակ, դրանից առաջ, դրանից հետո 90-ականներին եւ այլն, ուրեմն ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաները ոլորտում, այլ նաեւ ասենք սովորական գիտնականները, գիտաշխատողները հեռացվել են աշխատանքից, հալածվել են եւ ուրեմն հետապնդվել են իրենց գործունեության համար։ Նույն ցեղասպանության թանգարան ինստիտուտում հայտնի է դեպքեր, երբ որ ուրեմն նախկին տնօրենների օրոք ուրեմն աշխատողները հեռացվել են աշխատանքից կամ ենթարկվել են հետապնդումների եւ այս դեպքերը բավականին շատ են եղել եւ ես չեմ նման լայնամասշտաբ արձագանք չի եղել իհարկե, երևի թե բայց ամենայն դեպս պետք է նաև գնահատել այն հանգամանքը, որ տարիներ շարունակ նման բաներ կատարվել են եւ տարիներ շարունակ մարդիկ ինչ որ ձևերով պայքարել են հենց Հայաստանում այս երևույթների դեմ։ Եվ ինչ որ ձևով երևի կարող ենք ասել, որ նաև այս մասսայական դրսևորումն է ինչ որ կաթիլների, այդ փոքր պայքարների հավաքական ինչ որ մի հատ դրսևորում էր, որտեղ նաև կարևոր հարցեր քննարկվեցին, սկսած գիտության կառավարման խնդիրները, ակադեմիական ազատությունների հարցերը, եւ այլն։ Ինձ համար նաև շատ նշանակալի էր ուրեմն կարդալ ավագ սերնդի ներկայացուցիչներին, որոնց մեջ նաև կային իմ դասախոսները եւ նախկինում գիտության կառավարման ուրեմն կազմակերպիչներ, ղեկավարներ եւ այլն, որ իմ ասած այս փաստորեն իդեոլոգիական փոփոխություններին, որը վերապրում է պետությունը կամ ուզում է վերապրել կամ պետությունը, ուրեմն ցավագին են վերաբերում, բայց այստեղ խնդիրը նրա մեջ է, որ եւ սա շատ հետաքրքիր է, որ մարդիկ իրենց կյանքի օրոք փաստորեն նաեւ տեսնում են այն ինչին, որ ուրեմն ավետարանական ճշտապահությամբ հետևում եւ հավատում եւ նույնիսկ պրոպագանդում են եւ սատարում էին պետությանը, երբ որ սա պետության առաջնահերթությունն էր։ Իսկ հիմա պետության առաջնահերթություն չի եւ փաստորեն ինտելեկտուալի դերը այս պարագայում, այսինքն որտեղ նա հայտնվում է շատ փաստորեն ընկճված եւ դեպրեսիվ իրավիճակում, որովհետեւ ինչ որ եւ գիտեք ոնց որ սա բնականաբար երբ որ մենք սրա մասին խոսում ենք, ես հասկանում եմ, որ միշտ բոլոր ժամանակներում ես հիշում եմ, երբ որ ես ուսանող էի Երևանի պետական համալսարանում միջին դարը ինչ որ պատմության գրքում, կարծեմ Պրուսիայի թագավորներից մեկը, ինչ որ Վիլհելմ, չեմ հիշում, որ մեկը, որ կներեք իր անունը, չեմ հիշում, ինքը ասում էր, որ կատարեք ձեր նվաճումները, հաղթեք, գրավեք, նվաճեք եւ միշտ կգտնվեն պատմաբաններ, որոնք որ կարդարացնեն ձեր նվաճումները, ձեր քաղաքականությունը։ Այսինքն սա շատ ուրեմն հին ինչ որ մի բան է եւ կան նման մտավորականներ, որոնք փաստորեն իրենց դերը տեսնում են ուժի եւ իշխանության կողքին եւ վերարտադրելու են բոլոր գաղափարները, որը որ այդ պահին նախընտրում է իշխանությունը։ Եվ բնականաբար այս ուրեմն հիմա էլ կլինեն այդպիսի պատմաբաններ, բանաստեղծներ, մտավորականներ եւ այլն, որոնք լրագրողներ, որոնք որ կսատարեն փաստորեն իշխանության գաղափարներն ու պատկերացումները պատմության, կյանքի, քաղաքականության եւ ուրեմն մնացած ոլորտների մասին, բայց ես այս զրույցի ընթացքում չէի ուզեի խոսել ավելի շատ այդ ուրեմն այդ ճյուղի եւ այդ շերտի մասին հասարակության Եվ կուզեի ոնց որ այս մասնավոր դեպքը, որը տեղի ունեցավ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրինության եւ նաեւ կառավարման մարմինների կարող ենք ասել, որովհետեւ նաեւ փաստորեն հրաժարական տվեցին հոգաբարձուների խորհրդի մի շարք անդամներ, օգտագործեինք ավելի շատ երևի խոսելու ուրեմն կոնտեքստի մասին, թե ինչ կոնտեքստում են
տեղի ունենում նման բաներ եւ ինչ կոնտեքստ կա ակադեմիական կրթական ոլորտում հիմա Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում, որտեղ նման ուրեմն երևույթներ են տեղի ունենում։ Շնորհակալ եմ շատ Գայան, այդ շատ հետաքրքիր է քո ասածը ու ես լիքը բաներ ասացի, որ ես տեղյակ չէի ու չէի մտածել, բայց նաև այդ մասը, որ միշտ կան ինտելեկտուալներ, պատմաբաններ, որոնք տեսնում են իրանց դերը իշխանության պաշտպանելու, արդարացնելու դերը, ստեղ հենց այս ժամանակում հետաքրքիր է, որովհետև մինչև ասենք երևի 2-3 տարի առաջ Գզոյանի գաղափարախոսությունը երևի չէր տարբերվում իշխանության գաղափարախոսությունից։ Այն ինչ որ եղել է հիմա, այդ քաղաքական ոնց ասեմ, քաղաքականությունը փոխվում է Հայաստանում ու այդ geopolitical ձևով է ինքը փոխվում, ոչ թե հայ ժողովուրդն է իր գաղափարախոսությունը փոխում, ոչ միայն Հայաստանում, բայց նաև Սփյուռքում, բայց իշխանությունը Հայաստանում փոխել է իր գաղափարախոսությունը։ Ու հենց այդտեղ է այս բախում լինում, որովհետև ինքը գնում է Գզոյանը գնում է ինքը ու Թանգարանի ինստիտուտը գնում է իրանք անում են այն ինչ որ միշտ արել են ու այդ շատ իշխանական գաղափարախոսություն են տանում, ինչպես միշտ էին տանում, բայց հիմա իշխանությունը իրանց կողմից չի էլ ու փոխվել է ինքը։ Այո, դա շատ լավ դիտարկում է, շատ դիպուկ եւ հետաքրքիր, երբ էլի մենք ոնց որ թե միկրո էլեմենտում տեսնում ենք, որ ինչպես է համակարգը ինչ որ ձևով նաեւ եւ փշրվում եւ դիմադրում եւ պայքարում ինքը իր դեմ, նույնիսկ մարդը, որը ես բացատրեցի, որ այդ մարդը պատահական մարդ չէր, այսինքն ինքը նույնիսկ ինքը չէր երևի պատկերացնում, որ ինքը մի օր կհայտնվի, ուրեմն ավելի վերադիրի, այսպես ասած, թիրախում, այն էլ նման խնդրով։ Նա հայտնվեց ինչ որ իմաստով երևի ակամա, այսինքն իներցիայի ուժը նաև այնպեսին է, որ այդ մարդը երևի չէր պատկերացրել, որ առհասարակ դա կարող է ընդհանրապես լինել որևէ խնդիր։ Բայց այստեղ շատ էական է նաև, որ մենք խոսել ենք մի անգամ արդեն պետության դերի մասին, որովհետև մենք խոսում ենք, որ պետությունը ինչպես է փորձում վերագծել, վերասահմանել հայոց պատմության սահմանները։ Հայոց պատմությունն է դա, թե Հայաստանի պատմությունն է, թե ինչ որ օկրուգի պատմությունն է, թե ինչի պատմությունն է, այսպես ասած։ Եվ այստեղ մոտավորապես նաև սրա հետ կապված շատ ուղղակի եւ ուղիղ ձևով մի կապված մի բան կա, որ տեսեք, հիմա տարիներ գոնե մեր երրորդ հանրապետությունը եւ դրանից առաջ էլ շատ պետականակենտրոն եւ պետականամետ ուրեմն իդեոլոգիական առաջնահերթությունը շատ սուր են, այսինքն պետությունը սրբության սրբոց մոտավորապես եւ նա անքննարկելի մի ուրեմն երևույթ պետքա լինի հատկապես հայերի համար, որոնք հետաքրքիր ձևով նաև Սփյուռքի ժողովուրդ են, մեծ Սփյուռք ունեն, եւ փորձը արվում ոնց որ վերադասել պետությունը հայկական բոլոր պրակտիկաներից եւ փաստորեն պետության պատմությունը եւ պետության պահանջմունքը դարձնել գերակաշահ բոլորի համար, պետության քաղաքացիների եւ ոչ քաղաքացիների համար։ Մենք դրա մասին խոսել ենք, ես շատ չեմ ուզում ոնց որ այդ հարցով նորից կրկնվեմ, բայց համենայն դեպս հիմա Հայաստանի Հանրապետությունում կրթության եւ գիտության ուրեմն մշակույթի ոլորտը եւ այլն եւ այլն։ Հիմա մենք գիտենք, որ շատ բան պետական է, այսինքն շատ ինստիտուտներ պետական են, բոլոր համալսարանները հայկական պետական են։ Մենք ունենք մի քանի փաստորեն դրսի սլավոնական, ամերիկյան, ֆրանսիական եւ այլ համալսարաններ, որոնք համապատասխան այդ երկրներից այդ ինչ որ մարդիկ կամ պետական ինչ-որ ֆինանսավորմամբ եւ այլն գործում են Հայաստանում, բայց հայերենով Հայաստանի Հանրապետությունում գործող եւ հայերենով ուրեմն աշխատող հիմնականում դա, բայց նրանք էլ լրիվ չեն օտարել հայերենը, ուրեմն ինստիտուտները լայն իմաստով դրանք պետական են, բայց ինչ ասելա պետական, այսինքն մենք գիտենք, որ ուրեմն
այդ համակարգը մինչև Հայաստանի երրորդ ազգային կամ բուրժուական կամ կապիտալիստական հանրապետության ստեղծումը սովետական Հայաստանից ժառանգված են այդ բոլոր ինստիտուտները, այդ թվում նաև վերոնշյալ ինստիտուտը ժառանգություն են մնացել սովետական Հայաստանից, որը ամբողջատիրական տոտալիտար սիստեմ էր, այսինքն իշխանությունը պատկանում էր նոմինալ առումով բանվորներին եւ գյուղացիներին եւ այդ բոլոր բաները համարվում էին հանրային եւ երբ որ տեղի ունեցավ փլուզումը մի շրջան եղավ ինչ որ բաներ հանրայինից ազգային անունը ստացան, պետական անունը ստացան եւ այլն, բայց բնույթով դրանք հանրային են, այսինքն հանրություն, այսինքն այդ բոլոր ինստիտուտները պահվում են հանրության վճարած հարկերով։ Իսկ հանրությունը շատ բազմաշերտ է։ Ինչպես բազմաշերտ էր օրինակ անգամ սովետական Հայաստանի հանրությունը եւ ինտելեկտուալ, այսպես ասած, ուրեմն ուժերը մտայնությունները, որտեղ այս օրերին հատկապես Սփյուռքում շատ հղումներ են արվում սովետական Հայաստանին, որ Հայաստանը դառնում է սովետական միություն, ամբողջատիրական տոտալիտար, ես կխնդրեի մի քիչ զգուշավոր լիներ, որտեվ կամ դա գալիս է սովետական Հայաստանի ուրեմն տրադիցիան չիմանալուց, կամ գալիս է ուղղակի, այսինքն այն տարածքի պատկերացումներից եւ կլիշեներից, որտեղից որ այդ խոսքը հնչում է։ Հիմա մենք գիտենք, որ նույն սովետական Հայաստանը ինքը ամբողջական կամ սովետական միությունը ինքը որքան էլ տոտալիտար էր հնչում, ինքը տոտալիտար էր իր ձևի մեջ, բայց իր նշանակությամբ նա տոտալիտար չէր։ Այսինքն եւ մենք տեսնում ենք, որ մենք ունենք բազմաթիվ ինստիտուտներ, բազմաթիվ, ասենք, ինչ որ կային ինստիտուտներ, որ ավելի պետականակենտրոն, ասենք, ուսումնասիրություններ էին անում, կային համալսարաններ, որ անում էին ոնց որ համալսարան, ավելի ունիվերսալ, որ զբաղված էին եւ Հայաստանի, եւ հարակից երկրների, եւ հին նոր բոլոր պատմությունների, համաշխարհային եւ այլն ուսումնասիրությամբ։ Կային ավելի, ասենք, սոցիալ-տնտեսական եւ ավելի փաստորեն մատերիալիստական ուղղվածություն ունեցող ուրեմն ինստիտուտներ, որտեղ որ արվում էին այդ տեսակի ուսումնասիրություններ, այսինքն կյանքը միշտ ավելի բազմազան է եւ լայն, քան ընդհանրապես սիստեմներն են, եւ ես այսօր էլ սիստեմին խորհուրդ կտայի դա հաշվի առնել, այսինքն նախքան ինչ որ ջղաձգվելը, անպայման կարևոր է դա հաշվի առնել, դա կօգնի ավելի հեշտ ապրել նաեւ եւ ավելի հեշտ վերաբերվել կյանքին եւ իրականությանը։ Պարզա որ նաեւ դա մեծ երկիր էր եւ այլն, որտեղ ագրեսիվ աշխատանք էր կատարվում, որի չափ աշխատանք չի կատարվել դրանից հետո, բայց շենքերը, շինությունները, կառուցվածքային առումով Հայաստանի Հանրապետությունը ըստ էության իր ինստիտուտների մեծ մասը, պետական կոչված ինստիտուտների մեծ մասը ժառանգել է սովետական միությունից, սովետական Հայաստանից, այդ շենքերը, շինությունները, որ նայեք, իրանք այդ իմպերիայի դրսևորումն է, նրանք արտահայտում են այդ ամբողջ ոգին եւ կապվածությունը, որը Հայաստանի Հանրապետությունը հասկանալի պատճառներով չի ուրեմն վերացրել, չի ջնջել ինչպես սովետական միությունը ինչ որ ձևով եկավ եւ ռադիկալ ձևով փորձեց ջնջել նախորդ, այսպես ասած, հին կյանքը, ինչքանով դա նրան հաջողեց, շատ բաներում հաջողեց իրանց ջնջել հին կյանքը, բայց Հայաստանի Հանրապետությունը ավելի փոքրիկ միավոր երևի ռեսուրսների խնդիր էր նաեւ, նա ոչ թե փորձում է ջնջել հին կյանքը, նա փորձում է ուրեմն վերաձևել հին կյանքը, ընդ որում ավելի փոքր բանը փորձում է կուլ տա ավելի մեծ բան, ավելի մեծ միավոր, այսպես ասած, ինչ որ մի բան, այսպես ասած, եւ որոշ դեպքերում էլի դե իհարկե, եւ մենք ամեն դեպքում ունենք պետական ինստիտուտներ։ Ես հիշում եմ ժամանակին, ես երբ որ դեռ երեխա էի եւ դպրոցական, հետո արդեն երբ որ ես ուսանող էի դառնում, այդ մտայնությունը կամաց վերացավ, բայց ժամանակին շատ մեծ տրագեդիա էր Հայաստանում վճարովի կրթություն ասվածը, մարդիկ բարձրագույն կրթություն ունենալով, չունենալով, դա որպես մեծագույն կոռուպցիա եւ ամորալ մի բան էին դիտարկում, այսպես ասած։ Դա համարում էին, որ ուղղակի դու գնում ես դիպլոմ, ոչ թե դու սովորում ես եւ այլն, եւ հաշվի առնելով օրինակ Երևանի պետական համալսարան կամ Հայաստանում ընդհանրապես բարձրագույն կրթություն ստանալու բարդությունը, որը շատ ուրեմն ոչ բոլորն էին կարողանում,
Այս նոր ժամանակում ոնց որ եթե դու կարողանում ես վճարել, դու կարող ես սովորել։ Եթե չես կարողանում վճարել, դե չես սովորի կամ պետք է շատ սովորես, շատ ու իսկապես բան լինես, որ կարողանաս պետական այսպես կոչված կրթաթոշակով, որը մենք կոչում ենք անվճար կրթություն, սովորել։ Բայց կային այսպես կոչված արդեն առաջացան կապիտալիստական ոգու մեջ, էլի մտավ այդ կրթական պրեստիժ մասնագիտություններ, ինչ որ մասնագիտություններ պարբերաբար դառնում էին պրեստիժ կամ պրեստիժնի, ոնց որ Երևանում են ասում, ինչ որ մասնագիտություններ հեչ պրեստիժնի չէին եւ ըստ պրեստիժի որոշվում էր նաեւ դրա գները եւ այդ պրեստիժի մեջ նա ով որ ֆակուլտետ էր գնում, ինչ էր անում եւ այլն եւ փողը մտավ կրթական ոլորտ եւ ես հիշում եմ որ արդեն ես մի տարի աշխատել եմ Երևանի պետական համալսարանում դրանից առաջ էլ սովորել եւ ես հիշում եմ որ այս ուսանողները նաեւ ինչ որ իմաստով վճարող ուսանողը նաեւ օկուպացրել եւ թելադրող էր համալսարանում այսինքն եթե ինքը փող է վճարում համալսարանին, ինքը արդեն ինչ որ ձևով թելադրում է կանոն։ Ինչպես ամեն փող վճարողը թելադրում կանոն։ Դա կլինի ուսանողը, թե կլինի մեկենասը, ինքը վճարում է ուրեմն կանոն։ Հիմա թելադրում է կանոն։ Հիմա կա այսպիսի մի խնդիր, որ այդ անվճար կրթություն հիմնականում վճարովի կրթություն եւ որոշ դեպքերում անվճար կրթություն, այսպես ասած, որոշների համար հասանելի անվճար կրթություն, իսկ ընդհանուր առմամբ կրթությունը որպես վճարովի բարիք կամ չարիք, չգիտեմ, ամեն դեպքում ոնց որ դարձել է նորմ, բայց աշխարհում կատարվող տենդենսները հատկապես վերջին շրջանում Միացյալ Նահանգներում կատարվող գործընթացները, ուրեմն բերեցի մի հատ լավ մեծ հետաքրքիր քննարկման ալիք մասնավոր գիտության, մասնավոր ակադեմիայի, մասնավոր համալսարանի, մասնավորի, այսպես ասած, մասնավորի մասնակցությունը այս process-ներին եւ դրա բացասական հետևանքները։ Այսինքն ինչ որ իմաստով սկսեց հակառակ ոնց որ քննադատությունը ավելի շատ ոնց որ թե նրա օգտին էր, որ պետքա լինի այս հանրային ուրեմն կամ մեր լեզվով ասած պետական ուրեմն կրթություն եւ ակադեմիա, որտեղ որ ինչ է ենթադրվում, չէ, որտեղ որ երբ որ հարկերը վճարում են բոլորը, ինչ որ մի ձևով դա պրոգրեսիվ թե ռեգրեսիվ հարկային սիստեմա, ամեն դեպքում մարդը ինչ որ մի ձևով, ոնց որ ինչ որ մի ձևով հանրային կյանքի կայացմանը նպաստում է եւ հանրային կյանքի կայացման կարևորագույն մաս են կազմում, ենթադրենք անվճար մանկապարտեզները, անվճար դպրոցները, համալսարանները եւ ակադեմիական սիստեմը, որտեղ գիտնականները, իսկ Հայաստանում դեռևս նրանք շարունակում են սնվել Հայաստանի հարկատուների վճարած հարկերով, ոչ թե Սփյուռքից ուղարկած փողերով կամ Եվրոպական միությունից ստացած գրանտներով կամ չգիտեմ ինչ որ նավթադոլարներով ինչ որ տեղից եկած կամ ինչ որ հայ մեծահարուստների փողերով, այլ Հայաստանի Հանրապետության հարկատուների վճարած գումարներով։ Հիմա այս հանգամանքը շատ էական է կրթության եւ գիտության ոլորտի ուղղությունները կանխորոշելու եւ որոշելու մեջ։ Որոշ դեպքերում հա Հայաստանում ինչ որ ուրեմն բաներ, sense տենդենսներ նկատվում են, որ ինչ որ մեկենասների բերեն եւ ենթադրենք ինչ որ տեղերում փող վճարեն, էս անեն, են անեն եւ այլն։ Բայց մեծ հաշվով ոնց թե կարծես մեկենասներն է շատ ակտիվ չեն, էլի որ բերեն ինչ որ գումարներ տան եւ այլն եւ միշտ սրա հետ էլ պետքա այս տենդենսի հետ պետքա զգուշ լինել, որովհետեւ ով է փող վճարում, շատ էական է եւ ինչի համար։ Բայց մենք ունենք մի իրականություն, որ վճարում են Հայաստանի քաղաքացիները հիմնականում։ Եվ ինչա դրա դիմաց, ինչ արտադրվում կոպիտ ասած։ Այսինքն պետությունը հասկանալի է, որ միշտ ունի իդեոլոգիա, պետությունը միշտ ունի էլիտա, միշտ ունի վերնախավ, միշտ ունի ինչ որ մի մարդկանց խումբ, որոնք ավելի շատ են շահում այդ պետության, տվյալ պետության ուրեմն բարիքներից, քան մյուսները, այսպես ասած։ Հիմա ինտելեկտուալ համայնքը ինչ խնդիր է իր առաջ դնում, ինքը օլիգարխիկ համակարգի սատարողն է, արևմտյան արժեքների սատարողն է, Հայաստանում ապրող իրան վճարող քաղաքացու խնդիրների
ուրեմն անալիզ անողը եւ ձևակերպողը եւ հասկացողն է, չէ՞ որտեվ առանց այդ բոլոր պաթետիկ բաների, որ եւ այդ պաթետիզմով հանդերձ, որ գիտության աշխատողները կրթության ոլորտի դա ինչ որ մի հատ բան է, աշխատանք է, որը որ գիտեք ինչ կա դա եւ մեկ-մեկ ցավոք սրտի շատ համեմատում են փողոցում աշխատող մարդկանց հետ եւ այլն, բայց դա աշխատանք է, առանց պաթոսի եւ ամեն բանի, դա աշխատանքը, որը պետք է ունենա որոշակի նաեւ մորալ, բարոյական իմպուլս իր մեջ։ Եվ այստեղ հարցը թե այո, այդ ոլորտի աշխատողները ինքնին նաեւ ինչպես են ոնց որ ասած վերաբերում իրանց հարաբերությանը այդ հասարակության հետ եւ պետության հետ եւ աշխարհի հետ եւ պատմության եւ տարբեր բաների հետ։ Ես կարծում եմ, որ ոնց որ թե այս հանգամանքը շատ էական է եւ ես տեսնում եմ, որ այս հանգամանքը ոչ միշտ է հաշվի առնվում։ Եվ այս հանգամանքը հաշվի առնելու համար շատ կարևոր է ինքնին գիտական համայնքի տրամադրվածությունը, իր քաղաքացիական ինչ-որ պարտքի և ընդհանրապես քաղաքացիական ուրեմն գիտակցության հարցը և հարցերը, այսինքն երբ որ ամեն դեպքում այդ ոլորտում աշխատող մարդիկ ունեն որոշակի ինչ-որ սոցիալական պաշտպանություն, որոշակի, այսինքն և ստեղ կարևոր հոգևոր, բարոյական հարցեր են ծագում, որոնք կապված են հումանիտար ոլորտի հետ, թե դու ում կողքին ես կանգնում և ում ես դու ռեպրեզենտացնում որպես մտավորական, որտեվ շատ հարմար բան է ուժի դիրքում և ուժի հետ լինելը, չնայած ես միշտ կարծում եմ, որ ոչ թե ուժի, այլ իշխանության, և այդտեղ շատ մեծ է մտավորական և հոգևոր կոռուպցիայի հանգամանքը իհարկե նաև, բայց դա ընտրություն է, մարդը կարող է այդ ընտրությունը կատարել և պատասխան տալ դրա համար, բայց շատ ոնց որ այստեղ էական խնդիր է և այս խնդիրը շատ լուրջ ձևով կվերաձևակերպի Հայաստանում, այսինքն պայմաններում, երբ որ բոլոր ինստիտուտները պետական են և ուրեմն հանրային ֆինանսավորում ունեն, սա նշանակում է արդյոք, որ պետական էլիտան է որոշում ուրեմն ինստիտուտների ոգին, գաղափարական արժեքները և ուղղությունները, թե այնուամենայնիվ ինստիտուտները հանրայինին մոտենալու ուրեմն խնդիր ունեն լուծելու իրանց առաջ։ Ես կարծում եմ, որ հանրայինին մոտենալու անընդհատ խնդիր կա, անընդհատ ցանկացած երկրում, ցանկացած մտավորական մոտենալու հանրայինին, որտեղից ինքը սնվում է և այդ գիտելիքը ստանում է, ոչ թե գիտական պատերից է ստանում, օդից, ինչ-որ Google-ից կամ ամեն տեղից է, բայց նա ստանում է այդ լիցքը հենց հանրությունից, այսինքն հենց մարդկանցից և այդ պատմությունը հիմա շատ բան կարող է լինել, աշխարհը շատ խառը իրավիճակի մեջ է գեոպոլիտիկ և մենք ամեն օր արթնանում ենք և մի հատ աղետի մեջ ենք արթնանում, համաշխարհային մեծ բաներ են մեր շուրջը կատարվում, մեր հետ է կատարվել աղետալի բաներ, մեծ փոփոխություններ, աշխարհը մեծ վերաձևակերպումների մեջ է, բայց դա չի նշանակում, որ պետք է վերաձևակերպել, այսինքն մեր խնդիրները պետք է վերաձևակերպել, բայց չի կարելի գորգի տակերը լցնել, արգելել, ինչ-որ բաներ, այն ինչ եղել է, այլևս չի կարող չլինել, մենք չենք կարող գծել, Օսմանյան կայսրությունը գոյություն չունի, բայց Օսմանյան կայսրության պատմությունը ուսումնասիրվում է, շատ բաներ, Ասորստանը գոյություն չունի, լիքը բան գոյություն չունի, բայց եղել է, կարելի է փոխել դրա հանդեպ հայացքը տարբեր տեսանկյուններից նայել, ես չեմ ասում ուրեմն այն ինչ որ կատարվում էր անքննելի էր, բայց արգելել չի կարելի արգելել, որովհետև այդ խնդիրները շարունակում են ուրեմն հուզել հայ հասարակությանը և հայաստանյան հասարակությանը և նա ուրեմն չպիտի լինի զրկված, ինչպես աշխարհում ոչ մի հասարակություն զրկված չի ուրեմն մտածելու, վերամտածելու, վերհիշելու և վերաձևակերպելու իր պատմությունը և իր առօրյան, իր ներկան։ Գիտես, շատ sense պահիտակ հիշում եմ չէր կոնսպիրոլոգիաներ, որ սրա շուրջ կարող է մարդիկ ունենան, թե
Ինչ փորձում վերաձևակերպել կամ ջնջել ինչ որ բանը կամ գորգի տակ քո ասած մտցնել ու ինձ թվում է էդ էլ է պատճառ, որ ինչի չի կարելի արգելել, որտեվ իրոք մեկ էլ սկսում ես պարանոիկ դառնալ ու հատկապես այս տարածաշրջանում ու այս ժողովրդի ոնց որ չգիտեմ փորձը հաշվի առնելով ինձ թվում է որ այդ նաև այդ ուղղությամբ էլ է ոնց որ հիվանդացնում մարդկանց ոնց որ sense ասեմ որ մեկ էլ միտքը գնում է մի հատ ուրիշ տեղ, բայց կարող է դրա հետ հեչ կապ չունի, էլի, ինչ որ Ինձ թվում է մի քիչ չափազանցված հիմա ոնց որ միշտ այդ իհարկե այդ փորձերը հատկապես նա ով իշխանություն է փորձում է կատարի, որտեվ երևի այդ մտայնությունը ունի, որ կարող է ոնց որ թելադրել, պարտադրել բան էլի գաղափարական, դե մենք ստեղ ավելի խոսում ենք մասնագիտական, ինստիտուցիոնալ կառույցի եւ այլնի ոնց որ կառույցների մասին ու իմ մոտ տպավորություն կա, որ ինչ որ sense ամբողջացնելու, այսինքն օրինակ ես խոսեցի սովետական Հայաստանում գոյություն ունեցող բազմազանությունների մասին, գաղափարական, քաղաքական, այնուամենայնիվ, թեև որ քաղաքական համակարգը տոտալիտար էր, ամբողջատիրական էր, բայց կային, այսինքն մտավորական ուղղություններ, երբ որ ես հիմա հետ եմ նայում, ես տեսնում եմ հստակ, որ կային գաղափարական, մտավորական ինչ-որ ուղղություններ, որ տարբեր ինստիտուտներ աշխատում էին դրանց շուրջ, պահելով մարքսիզմ-լենինիզմի, ուրեմն հովանոցի տակ, բայց ըստ էության աշխատում էին։ Հիմա ոնց որ փորձ է արվում, ես պետք է խոսամ Ֆուկոյի մասին, որովհետև շատ չխոսամ, այսինքն տեսեք, ոնց որ ես մի հատ հոդված էի գրել, ես գրել էի ուրեմն սխալ են հասկացել Միշել Ֆուկոյին, ոնց որ ես չեմ ուզում էլի հիմիկվա այս նախարարի կամ ինչ որ մարդկանց մասին իմ ասածը մասնավորեցնեմ, որովհետև իրանք այդքան կարևոր չեն իրականում, այլ ընդհանուր տենդենսն ու երևույթն է կարևոր, այսպես ասած, որպես երևույթ։ Բայց ոնց որ ընդհանրապես Միշել Ֆուկոն երևի ինչ որ շատ տրենդային եւ դոմինանտող մտավորական է, այսպես ասած, շնորհիվ Նյու Յորքի դարել աշխարհում եւ ոնց որ ես նկատում եմ, որ բայց կա ինչ որ sense սխալ ըմբռնման, թյուր ըմբռնման մի հատ ինչ որ մի բան, որ sense շատ է արդեն աշխարհում էլ է այդ կրիզիսը հիմա եւ ոնց որ շատ է հավատացել այդ վերահսկվող տարածքին, որտեվ այո, տարածքները ահավոր վերահսկվում են, ահավոր, մենք շատ սուր վերահսկման տակ ենք, այս բոլոր այս արդեն հասել ենք արհեստական բանականությանը եւ ամեն տարածքները տեսահսկվում են, մենք ամեն անընդհատ լույսի տակ ենք, անընդհատ sense մեզ բան են անում, հետևում են, բայց դա բերել է կրիզիսի, այսօր աշխարհը բացի նյութական արժեքների, նավթի, չգիտեմ, կապիտալի եւ այլնի համար պայքարից նաեւ գտնվում է մտավորական հոգեվոր կրիզիսի մեջ, գաղափարական կրիզիսի մեջ եւ այդ գաղափարը, որ sense պրոգրեսիվիստական կամ այդ վերահսկման գաղափարը շատ դոմինանտող է։ Հիմա ես ասենք ոնց որ Հայաստանում էլ ինչ որ այսինքն ամբողջատիրությունը դրա շուրջ է, դրա մեջ ամբողջատիրության ոնց որ ինչ որ process լինի, որ մենք ապրում ենք մի տարածքում, որը վերահսկվում է, դա մի մոտավորապես ուրեմն վերակառուցված, կառուցապատված թատրոնա տարածք է, որտեղ մենք նույնիսկ եթե պայքարում ենք, մենք պայքարում ենք իշխանության մեթոդներով։ Եվ պայքարը ուրեմն չկա պայքար, ոնց են ասում, սուքը հավերժ է, երբ չկա պայքար, այսինքն հայկական բանը, հայկական չեմ իման դա, որ շարժումից է գալի, բայց երևի 90-ականից կամ դրանից առաջ, այդ մոտավորապես, որ պայքար չկա, մենք չենք կարող պայքարել, որովհետև մենք պայքարում ենք և պայքարելով մենք դառնում ենք ուրեմն մենք վերարտադրում ենք այն ինչի դեմ պայքարում ենք։ Ես կարծում եմ, որ մի քիչ սա, ես նկատում եմ, որ մեր Հայաստանում էր, որ կարող է ասենք այդ
իշխանական շրջանակներում ինչ որ մի երկու բան կարդացած մարդ կա ու տենց հավատում է այդ մտքին իսկապես ու տենց կառավարում են կամ ինչ որ ուրիշ տեղում են դա կարդացել, դա ասում են, ասենք ու այդ մտայնությամբ կառավարում են, բայց ընդհանրապես, այսինքն ես կարծում եմ, որ վիճակը աղետալի է հենց իշխանության ներսում լայն իմաստով, որովհետև կա անըմբռնողականություն, ոնց էին ասում, դուք չեք տիրապետում իրավիճակին։ Իրավիճակին չտիրապետելու մի հատ խնդիր կա եւ ինչ որ հին կլիշեների եւ կաղապարների եւ ինչ որ պատկերացումների մեջ Հայաստանը, այդ թվում նաեւ Հայաստանի ոնց որ ուրեմն գիտական եւ այլ կյանքը ագրեսիվորեն կառավարելու միտում եմ ես նկատում, բայց հանգստացեք ընկերներ, ժողովուրդ ջան, մի քիչ թուլացեք, մի քիչ բան վերաբերվեք, մի քիչ ընդհանրապես էլի նախ այդքան պետք չի շտապել։ Ես նկատում եմ ինչ որ մի ահավոր շտապողականություն։ Հիմա ես կխոսեմ այդ բաների մասին, ինչ որ sense ռեֆորմների մասին, բայց մի հատ կարելի է կանգ առնել եւ այդ ռեֆորմների շուրջ մի քիչ մի հատ շունչ քաշել, կարող է ընդհանրապես մի ամսից հետո մենք արթնանում ենք եւ լրիվ ուրիշ իրականության մեջ ենք արթնանում եւ այդ ռեֆորմները ինչի համար եք դուք նման շտապողականությամբ իրականացնում։ Ընդհանուր Հայաստանի ոնց որ քաղաքական կարևոր որոշումների էլի միայն գիտության կրթության ոլորտում է չի, որ ասենք ես նկատում ենք, որ ինչ որ sense բաներ են կատարվում շատ գլոբալ ցնցող ինչ որ sense արագ եւ այլն այստեղ այնտեղ ինչ որ այստեղ մի բանը կնքվեց այնտեղ մեկ այլ այս մայրաքաղաքում մի հռչակագիր այն մայրաքաղաքում մի հռչակագիր այս արքունիքում մի բան մի տրակտատ եւ չգիտեմ ամեն ինչ Հայաստանի մասին բայց ամենքի sense փլուզվում է աշխարհը փոփոխվում է այսինքն շատ հարափոփող արագ ամեն միշտ աշխարհը հարափոփող բայց հիմա շատ արագ են տեղի ունենում փոփոխությունները եւ ուրեմն ինչ որ իմաստով ոնց որ ես նկատում եմ որ այո կա ընդհանրապես իրավիճակից հետ ընկնելու եւ հետ մնալու մի բան, որտեղ որ լավ կլիներ, որ ավելի ուրեմն պակաս շտապողականություն դրսևորվեր եւ այդ շտապողականությունը նաեւ դրսևորվեր գիտության, քաղաքականության մեջ, շտապողականության բացակայ, այսինքն դանդաղեցում էլի գոնե որը որ կարծես թե ոնց որ մենք չենք նկատում եւ չենք տեսնում այսինքն մենք ոնց որ ինչ որ հին հասկանալի է ինչ որ 30 տարի առնվազն կամ սառը պատերազմից ի վեր աշխարհը մենք ժամանակագրորեն կարող են այդ բաները փոխվել նայած ինչպես ենք նայում հարցին բայց ինչ որ մեծ փոփոխություններ են կատարվում, որտեղ այդ արևմտյան հեգեմոն ուրեմն աշխարհը փաստորեն վերաձևակերպման մեջ է գտնվում եւ ինչ որ Հայաստանում ոնց որ ասենք Հայաստանի գիտական միտքը, հումանիտար միտքը եւ ընդհանրապես գիտական բանը դնում են ոնց որ այդ ռելսերի վրա, որը ուր է գնալու, այդ գնացքը արդեն հայտնի չի, որ ուղղությամբ է գնում։ Ինչի համար են, ասենք այդ ամեն բաները կատարվում, ասենք մասնավորապես օրինակ, ասենք ակադեմիական քաղաք, այսինքն գիտության կրթության օրենքի փոփոխում գիտությունների ազգային ակադեմիայի փակում ոնց որ ասենք կամ ուրեմն ակադեմիական հայերենի ապագան շատ վտանգված է այս սկոպուսային կոչված հանդեսներով ասենք գիտնականներին կողել ասենք դրա մեջ էլի եւ երևի սկսեմ ասենք վերջից էլի ասենք վերջի շրջանում ես կարծեմ Հայաստանում ոնց որ մարդկանց գիտնականների աշխատավարձերը բարձրացրել են, բայց ոնց որ թե բանը մի հատ դամոկլյան սուր կա կախված գիտության աշխատողների գլխին, որը սկոպուսային հոդված տպելն է, որ ասենք էլի հասկանալի չի, նախ հասկանալի չի այդ սկոպուսային ինչ որ ինդեքսով ամսագրեր են ամբողջ աշխարհում նման երևույթ չկա, որ գիտնականը լավ գիտնական է կոչվում, որովհետև ինքը ունի սկոպուսային հոդված։ Կան գուցե լավ հրատարակչություններ, ես չգիտեմ, ասենք փապ բաներ, հրատարակչական տներ, որտեղ երբ որ որոնք վերցնում են քո գիրքը կամ քո հոդվածը, դա նշանակում է, որ իրանք ունեն շատ լուրջ կազմեր, որը որ ասենք թե
ուրեմն հաստատել է քո աշխատանքը։ Բայց դրանք հիմնականում անգլերենով են գրված, ոնց որ ցավոք սրտի ամբողջ աշխարհին է սա վերաբերում, որ անգլերեն լեզուն ամենտեղ գրեթե ինչ որ բացի երևի Ռուսաստանում, բայց ընդեղ էլ ունեն այս Scopus-ային ինչ որ բաները, անհանգստությունները, ամեն դեպքում ոնց որ ինչ որ sense ինչ որ տենդենս կա, որը գլոբալիզմի հետ պետք է նաև պայմանավորել, որ տենց ինչ որ գլոբալ աշխարհ էր, որտեղ անգլերենը այդ lingua franca-ն էր, այսպես ասած, որով պիտի բոլորը կարողանային խոսային, գրեին եւ նաև փաստորեն կատարեին գիտական ուսումնասիրություններ, բայց այստեղ ազգային լեզուների հարցն է շատ էական։ Եվ էլի, ասենք, եթե ոնց որ թե էլի օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը սպառում է հայերեն լեզուն եւ վերարտադրում, ինչի պիտի ասենք վճարի գիտնականին, որպեսզի նա գրի անգլերեն եւ տպվի այդ Scopus-ի մեջ, ինչա մնա գիտնական, ինչա ճանաչվի գիտնական։ Երբ որ նորից Հայաստանում կային, ասենք, միջև հիմա էլ գործում են, բայց ոնց որ գոյություն ունեին, ասենք, բաներ, պարբերական հրատարակություններ, գիտական հրատարակություններ, որոնք բավականին, ասենք, ուրեմն լուրջ հրատարակություններ էին, ասենք, թե եւ փոխանակ դա ոնց որ ասած զարգացնելու կամ զարգ տալու ինչ որ տենց մի հատ ուրեմն բան է կատարվում, որ այդ Scopus-ի, որը էլի սրա շուրջ կան մարդիկ ահավոր անհանգստացած են այս հարցով։ Ով է մնալու Scopus-ի այդ պարտադրանքներից, չգիտեմ, դրա կիրառությունից հետո աշխատելու եւ ով չի մնալու եւ չի աշխատելու, այսպես ասած։ Սա, ասենք, օրինակ լուրջ կրճատումներ էին պատկերացման բերելու եւ լիքը մարդ ուղակի չհամապատասխանելով այս չափորոշցին, ուղակի դուրս է մնալու, այսպես ասած։ Որն է երևի արդեն բան կանի, ուրեմն որպեսզի այս ակադեմիական քաղաք պրոյեկտը լինի, որ այդ փաստորեն հնից մնացած քաղաքի կենտրոնում գտնվող պատմական շենքերը օտարվեն ինստիտուտներից, համալսարաններից եւ այլն եւ տրվեն մասնավորին երևի թե կամ չգիտեմ ինչ ձևով դա պետք է արվի, էլի այսպես ասած նորից ոնց որ Միգուցե մոլ դառնան կամ սուպերմարկետ։ Չենք իմանում, այո, շատ հավանական է, չգիտենք, բայց ամենայն դեպս այդ ակադեմիական քաղաքը արդեն կա, որ մենք նայում ենք օրինակ կոնսերվատորիայում, ես նայում եի, որ կոնսերվատորիայում բողոքում էին այդ բանի դեմ եւ իրենք ասում էին, որ կոնսերվատորիան չի կարող հեռու գործել օպերայի եւ բալետի թատրոնից, Սայաթ-Նովա երաժշտական դպրոցից, պարարվեստի դպրոցից եւ այլն, ինքը արդեն որոշակի ճարտարապետական բանի մեջ է գտնվում, հաղորդակցության մեջ է գտնվում այն բոլոր շինությունների հետ, վերջապես ասենք ճարտարապետությունը դա այն չի, ինչ որ հիմա կատարվում է Երևանում, երբ որ կա ինչ որ մի տարածք, որտեղ դու կանգնացնում ես հնարավորինս բարձրահարկ մի շենք։ Ճարտարապետությունը դա մի սիստեմա, մի ինչ որ երևույթ է, համակարգ է, գիտություն է, գիտելիք է, փիլիսոփայություն է, որը որ պետք է խոսի մարդու բնության եւ տարբեր բաների հետ, հարմարավետության հետ։ Հիմա հարմար չի, որ կոնսերվատորիան տանեն, նրանք մնան, ասենք։ Կամ մյուս կողմից ինչ պակաս ակադեմիական քաղաք է, ասենք, մենք գիտենք, որ Երևանի պետական համալսարանը կա Ալեք Մանուկյան փողոցի վրա, բայց կա Սև շենքը, որը նախասկզբնական ուրեմն շենքն էր Երևանի պետական համալսարանի Աբովյան փողոցի վրա, դրա դիմացը Հայաստանի ազգային գրադարանն է, ուրեմն այդ այգին, որի շուրջ ժամանակին պայքարում էին եւ որը աղավ աղեցին էլի գտնվում է ուսանողական այգին, մյուս կողմում ակադեմիան է գտնվում, դիմացը պոլիտեխնիկական համալսարանն է գտնվում, վերևում մատենադարանը, ներքևում բժշկական համալսարանը, այսինքն սա մի կոմպլեքս է, որ ինքը իրար հետ արդեն խոսում է, սա արդեն քաղաք է, քաղաքի ներսում։ Սա արդեն ինչ որ մի մարմին է քաղաքի ներսում, այդպես ոնց որ նախագծված, սենց ասած։ Հիմա եթե ազգային գրադարանը մնում է իր տարածքում, որտեղ որ կա, իսկ այս համալսարանները գնում են, ենթադրենք, կամ մատենադարանը մնում է, համալսարանները գնում են, էլի։ Ինչա ոնց որ կատարվում է, սրանք լուրջ հարցեր են, որոնք ոնց որ չի կարելի, այսպես ոնց որ պետության դրոշակը ձեռդ վերցրած
անես։ Ես տենց եմ հասկանում։ Մի կարող է մեզ էլ տանեն դատեն, մի հատ էլ տանեն դատեն, չգիտեմ ինչ անեն եւ այլն եւ պարզի որ մենք սխալ բաներ ենք ասում, սխալ բաներ արեցինք, բայց դա էլի եմ ասում, չի կարելի պետության պիտի բացատրել ինչպես է արվում, ինչի համար է արվում եւ ինչա տեղը ինչա առաջարկվում, երբ որ սա ոնց որ ասած փլուզում ենք կամ քանդում ենք կամ փոխում ենք կամ տեղափոխում ենք, ինչու է սա կատարվում եւ ովքեր են սրա շահառուները, ովքեր են մտածողները եւ այդ մարդկանց հետ ինչա լինելու, որոնք որ աշխատում են, ապրում են այս շենքերում են եւ այդ բոլոր նյութերի եւ ամեն բաների հետ, որ այստեղ ոնց որ կա, էլի այսպես ասած։ Ու էլի գնացեք, ոնց որ շատ էական է, որ մի հատ ինչ որ ոնց որ նորից Թամարի ասածին վերադառնալու մի բան կա, որ մենք գտնվում ենք Հայաստանում, հատկապես երևի մարդիկս ում կյանքի մեծ մասը անցել է Հայաստանում։ Եվ մենք ապրել ենք, սովորել ենք, դպրոց ենք գնացել, չգիտեմ, աշխատել ենք եւ այլն այդ երկրի մեջ, ոնց որ ու մենք ապրել ենք ինչ որ մի իրականության մեջ, մի ինչ որ sense մի տրենդի մեջ, շատ երջանիկ երբեմն երևի հա լավ ինչ որ բայ նաև շատ sense ինչ որ երջանիկ անգիտության մեջ շատ դեպքերում եւ բան ուրախ զվարթ ամենայն դեպս ես հիշում եմ որ ես ոնց որ երևի բոլորս մենք ինչ որ ունեցել ենք տենց երջանկության մեծ նոպաներ Հայաստանում բայց ամենայն դեպս հետո սկսել ենք մտածել ինչա կատարվում մեր հետ եւ մեր շուրջը եւ մեր ընկերների հետ մեր սիրած մարդկանց հետ մեր համաքաղաքացիների հետ այսպես ասած եւ հիմա ոնց որ մենք գտնվում ենք դա շատ հետաքրքիր փուլ է եւ process է եւ ես ամեն անգամ դա շատ հետաքրքիր ձևով հենց զգում եմ Հայաստանի մարդկանց հենց ապրող չեմ ասում գիտնականների հետ որոնք որ շատ հետաքրքիր վերամտածումների մեջ են մարդիկ կարող է ոնց որ պետության օղակները ինչ որ մի բանի մեջ են գտնվում բայց ներքևում մարդիկ ավելի առաջադեմ են այսպես ասած ավելի առաջ են տեսնում այսինքն եւ հետ անցյալներն են լավ տեսնում եւ առաջնել են ավելի լավ տեսնում եւ ինչ որ մի տեսակ երևի խզում կա խզում առհասարակ խզում նրա մեջ եւ դա շատ ծանր է մարդկայնորեն այդ խզումը վերապրել է ինչպես երևի Էդիտա Գզոյանը շատ ծանր վերապրեց այդ խզման հետևանքերը որ այդ խեղճ կինը չհասկացավ ինչ պիտի ինքը նվիրեր Միացյալ Նահանգների նախագահի երկրորդ նախագահի տեղակալին փոխնախագահին համենայն դեպս ինչ որ իմաստով մենք գտնվում ենք որպես կարծում եմ հասարակության այդ խզման մեջ բայց երևի լայն շրջանակները ավելի ճկուն են այդ անցումը տեսնելու եւ անցյալի եւ այդ 30 տարվա կյանքը ուրեմն բանանելու ռեֆլեքսիայի ենթարկելու տեսակետից ու ըստեղ ոնց որ գիտական հանրույթը ոնց որ էլի ինչքան էլ ամբողջականացնելու եւ մի հատ տաճար դարձնելու տաճարի տրամաբանության մեջ որևէ դեմ բան չունեմ տաճարներին բայց այդ ոնց որ տենց սրբա անքննարկելիության ինչ որ մի բանը տարվե ինչ որ գաղափարների շուրջ բայց ամենայն դեպս մարդիկ ոնց որ աշխատել են ապրել են եւ այլն բայց ինչ որ մի կարծում եմ որ կա մի հատ ուրեմն իներցիոն process-ի մի հատ նաեւ եւ ոչ իներցիոն իհարկե նաեւ գիտակցված process-ի ոնց որ մենք գտնվում ենք վերջի սկզբում, այսպես ասած, երբ որ նաև ակնհայտ է, այսպես ասած, այն սխալները, որ հենց գիտական փաստորեն ինստիտուցիոնալ համակարգի մեջ է կատարվել ներսից, այսպես ասած, եւ օրինակ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի կոլեկտիվ գործողությունը ես կհամարեի, ասենք, ինչ որ տենց մի հատ նոր ինչ որ ձևով բան էլի անսովոր նաև այսպես ասած քայլ եւ այլն որտեղ որ ընդհանրապես ասենք այդ կապիտալիստական մենակությունը որը հատուկ էր նաև գիտության ոլորտի հումանիտար եւ ոչ հումանիտար եւ այլն աշխատողներին որտեղ դու դրվում ես մրցակցության մեջ այսինքն դու ոնց որ քեզ թվում է դու ինչ որ մի ինդիվիդուում ես ինդիվիդուալ մի մարդ մի հանճար ու սենց պտի ինչ-որ հանճարավարի մի բան երկնես և դա շատ կարևոր է, բայց այդպես չի լինում։ Ոչ մի հանճար ուրեմն
փակ օդի անոթ տարածության մեջ չի լինում, հանճարները տենց երևի չեն ծնվում, այսպես ասած, այսինքն դու պետք է թողես սնուցող խողովակներ, պետք է կարողանաս կապված լինել քո կոլեգաների հետ, կապ չունի ով ինչ անի։ Ուզում եմ մի բան ասեմ, երևի հարց տամ, որովհետև այս հետաքրքիր է ինձ համար։ Կան գաղափարներ, որոնք հա իհարկե ստեղծվում են, բոլոր գաղափարները, այսինքն տեսանկյունից ինչ որ նա perspective-ները բոլորը ստեղծված բաներ են, ասենք մենք ոնց ենք պատկերացնում աշխարհը, պատմությունը ու որ տեսանկյունից կարելի է նայել ու հասկանալ այդ ամեն ինչը։ Ու հիմա մենք գիտենք, որ աշխարհով բոլոր այդ տեսանկյունները ինչ որ հոգրացնում են։ Կան ինչ որ ճիշտ ձևեր նայելով կան սխալ ձևեր, որ չպետք է նայես այդ ձևով, հա, ու ասենք կարելի է ասել, որ մարքսիզմը, երևի մարքսիզմ, լենինիզմը, այդ սխալ մասն է, դու հիմա չես կարա այդ ձևով նայես ու այդ արգելված է ու ոչ թե արգելված, որ ասենք եթե դու այտենց ես նայում գրում, քեզ գործից կհերացնեն, բայց ուրիշ ձևով կհերացնեն, կգտնեն ինչ որ ձև, որ դու մենակ ես մնում ու քեզ հանում են։ Ու եթե այդ մարդուն լինում է, որ այդ մարդը, որ մարքսիզմ, լենինիզմն է տանում իր գիտության մեջ ու իրան հերացնում են։ Ես այսենց դեպքեր շատ են եղել։ Ու նաև ասենք Պաղեստինի համար խոսալ գրելը ու գիտություն անելը էդ էլ է արգելված Ամերիկայում, Եվրոպայում, չգիտեմ Հայաստանում, չգիտեմ եթե Հայաստանում էլ կա այտենց գիտություն, բայց պատկերացնում եմ, որ էդ էլ կլինի արգելված։ Դու չես կարա այդ ձևով այդ գաղափարախոսությունը տանես քո գիտության մեջ։ Բայց եթե մարդը հերացվում է իր գործից, ասենք մարքսիզմ, լենինիզմի համար կամ Պաղեստինի համար, այտենց իր գործընկերները կոլեկտիվը կհավաքվեն իր համար, թե չէ, որովհետև ինձ թվում է ստեղ այդ ցեղասպանության հարցը մի կարևոր է Հայաստանում, որովհետև նենց է, որ վերևից ինչ որ այդ բանը ռամանը եկավ, որ այս մարդը պետք է դուրս հանենք, որովհետև իրա գաղափարախոսությունը կարար 2-3 տարի առաջ ճիշտ լիներ, բայց հիմա սխալ է։ Ինքը չի կարա այտենց խոսա, ինքը չի կարա այտենց նվերներ տա։ Այդ չի կարա։ 3 տարի առաջ թող տար, օքեյ է, բայց հիմա ինքը չի կարա։ Ես ասում եմ, որպես բանը երկիրի առաջինը, որ հիմա մեր գաղափարախոսությունը փոխվել է ու այդ արգելված է, մենք այդ չենք արանենք, բայց այդ բնական չի ու բնական նկատի ունեմ օրգանիկ ինչ որ մի բան է, որ այդ գիտությունը, ցեղասպանության գիտությունը, Արցախի շուրջ ինչ որ ազգայնականությունը, այդ ամեն ինչը ինչ որ բնական օրեն 30 տարի ավել ու ցեղասպանության դեպքում 100 տարի ավել ինքը արդեն ապրում է, ինքը արդեն կա ու մարդիկ կհավաքվեն, որովհետև այդ իրանց մարդկանց համար այդ ճիշտն է, դու ոնց կարաս մարդու գործից հերացնես այդ ճշմարտության համար, այդ ճշմարտությունն է դարել, բայց ուրիշ բաներ կան, որ եթե ասենք Էդիտա Գզոյանը հերացվեր իր գործից, Պաղեստինի համար, եթե ասենք ինքը J.D. Vance-ին ասեր, որ գիտես Պաղեստինում գենոսիդ է լինում, բան, իր համար ոչ մեկը չէր հավաքվել, ոչ մի անդամ այդ կոլեկտիվից չէր նամակ գրի իր համար։ Հիմա այդ կարևոր է, որովհետև գաղափարախոսությունը իհարկե փոխվում է, կարող է փոխվի, կարող է հրամաններ կա ու եւ այլն, բայց որովհետև հիմա ինձ թվում է Փաշինյանը փորձում է սպանի մի հատ շատ ապրող գաղափարախոսություն, ինքը չի կարող անի։ Ինքը ուղղակի չի կարա, որովհետև շատ է ապրում այդ գաղափարը Հայաստանում ու Սփյուռքում։ Հա, դա շատ լավ դիտարկում է, ոնց որ ես ոնց որ համաձայն եմ, բայց ես սատարում եմ, ոնց որ որովհետև հենց դրանից ելնելով, որ դա այդ մարդկանց համար կարևոր է,
եւ ապրող ոնց որ ինչ որ ապրող ոնց որ այսինքն հենց այն տեսակետից ոչ թե մարդկանց համար ինչն է կարևոր, այլ համենայն դեպս ոնց որ չեն կարող լինել հարցեր եւ ուղղություններ եւ թեորիաներ, որը որ ուղակի արգելվեն։ Դրանք կարող են արգելվել, բայց մենք պետք է պայքարենք, որպեսզի չարգելվեն։ Դա ոնց որ ասած, այսինքն ապրիորի հիպոթեզի մեջ եւ իրականության մեջ արգելվում բաներ կա, մենք կարող է մեկը որոշի արգելել եւ արգելի, բայց մենք պետք է պայքարենք, որպեսզի չարգելվի։ Այսինքն մեր բանը ոնց որ դիտանկյունը ավելի շատ ոնց որ դա է, էլի իմ եւ շատերիս, որ ոնց որ դա այո չի կարող ոնց որ արգելվել, բայց ինչ որ իմաստով այո մենք նաև գիտական ոնց որ բանը այս գիտական հենց ոլորտի աշխատողների մարդկանց ռեակցիան ինչ որ ձևով սեփական փոսի մեջ հայտնված ռեակցիա է, ես դրա մասին երևի ոնց որ սկզբում խոսեցի, ու այս կոլեկտիվ եւ սոլիդար եւ իրար կողքի կանգնելու գաղափարը շատ կարեւոր է, ոչ միայն այս մասնավոր դեպքի համար, որի շուրջ դեռևս կա ապրող բան, հասկանում ենք, որի շուրջ դեռևս կա ոնց որ ինդուստրիա, որի շուրջ դեռևս կա, այսինքն միայն գաղափարը չէ, հասկանալի է, որ սրա հետ կապված, այսինքն քաղաքական process-ներ կան, քաղաքական խմբեր կան եւ այլը եւ այլը եւ այլը։ Եվ այլ առհասարակ, այսպես առհասարակ, այսինքն ես ընդունում եմ, որ դա դոմինանտող մոտեցում է Հայաստանում եւ Սփյուռքում եւ նաեւ դրանով էր պայմանավորված այդ ուժեղ այսպես ասած, հակազդեցությունը։ Բայց դրա մեջ այդ հակազդեցության եւ երևույթի մեջ ինքնին կար մի հատ sense абսուրդ եւ անպատկերացնելի իրավիճակ, որը 3-4 տարի առաջ այո հնարավոր չէր նման բան պատկերացնել, ընդհանրապես հնարավոր չէր պատկերացնել եւ այդ շփոթմունքը եւ շփոթվածությունը, որի մեջ գտնվում են մարդիկ, որոնք անց են կացրել ամբողջ կյանքը դրա մեջ եւ այսօր խոսում են ակադեմիական ազատության եւ սոլիդարության եւ տարբեր բաների մասին, բայց նախկինում այդպես չեն եղել եւ ես ճանաչում, ասենք ես գիտեմ այդ մարդկանց, այսինքն նախկինում չեն մտածել այդ հարցերի մասին։ Հիմա այդ հարցերի մասին մտածելու ժամանակն է ինչ որ իմաստով շփոթվածության եւ թուլության մեջ, այսպես ասած, վաղը կմտածեն Սկոպուսի համար, գուցե դուրս կգան եւ ավելի լայն խմբերով կպայքարեն եւ իրար սոլիդար կլինեն եւ իրար, որովհետեւ կզգան այդ վտանգը իրանց նկատմամբ արդեն, այսինքն այդ վտանգը, այդ ճնշման կամ արգելանքի մոտեցել է արդեն շատ ապահով տարածքներ, նախկինում ապահով տարածքներ եւ այն ինչ որ երեք համարվում էր դոմինանտ, այսօր համարվում է արգելված։ Այն ինչ որ երեք խրախուսվում էր, այսօր պիտի անտեսվի։ Եվ միշտ այդպես է, միշտ լինելու են նման, այսպես ասած, գերակա ուղղություններ եւ ստորակա ուղղություններ, բայց միշտ պիտի հիշել այդ ուրեմն այդ հանգամանքը եւ դրա արանքում փորձել մնալ մարդ, կոլեգա, չգիտեմ, ինտելեկտուալ եւ այլն եւ կանգնել ոչ միայն ուրեմն նախկին իշխանության մարդու, ուրեմն իշխանության նախկին ուրեմն վստահությունը շահող մարդու կամ գիտական պաշտոնյայի կողքին, այլ նաեւ սովորական գիտնականների եւ գիտաշխատողների կողքին եւ այդ ոնց որ ինչ որ համայնքի ոնց որ համայնքը պիտի ինչ որ ձևով ինքնակա, այսպես ասած, լինելու ինչ որ շարժման մեջ լինի եւ տարիներ շարունակ ինչ որ տարբեր քննարկումներ են սրա հետ կապված եղել եւ այլն թեր եւ դեմ, բայց ամեն դեպքում ոնց որ անընդհատ խոսվում է ոնց որ այս համակարգի գիտության ոլորտի եւ այլն այդ մարդկանց ոնց որ ինչ որ ձևով ոնց որ ինքնակա որևէ ինչ որ կենտրոնից կախված չլինելու, այլ ինչ որ ձևով ինքնակա դառնալու, ինչ որ ինքնակա քաղաքականության փորձ, որը բնականաբար կճնշվի տարբեր կողմերից, բայց կարևոր է անել այդ փորձը։ Եվ ըստեղ էլի եմ ասում, ոնց որ ես ինչ որ
կոլեկտիվ միությունների, տարբեր բաների ոնց որ ասոցիացիաների, արհմիությունների եւ այլնի դերը շատ կարեւոր է, որպեսզի մարդիկ ոնց որ կարողանան սատարել եւ ապաստանել նաեւ թույլին, նաեւ այն բոլոր մարդկանց, ովքեր որ անհատ մեկիկ, այսպես ասած, իրանց խփել են եւ կանչել են ու ասել են դիմում գրի դուրս արի աշխատանքից կամ այսպես կամ այնպես եւ նրանք չեն եղել, ասենք թե նրանց շուրջ չի առաջացել այս մեծ ռեզոնանսը, բայց կարևոր է որպեսզի ոնց որ մենք այսինքն այդ ըստեղը ոնց որ ինչի համար է այդ հատկապես հումանիտար ոլորտի մեջ, որտեղ հումանիտար ոլորտը ոնց որ կա այսպես կոչված գիտություն, կիրառական գիտություն, ճշգրիտ գիտություն, որը շատ կապված է մոդեռնիզմի հետ եւ շատ կապված է մոդեռն աշխարհի առաջնահերթությունների եւ տենդենսների հետ եւ ռացիոնալի հետ եւ այլն եւ այս ոլորտի մասնագետները շատ ուրեմն բան են ու շատ ինչ որ ավելի գերապատվելի վիճակում են եւ նույնիսկ մտածում են որ իրանք են զբաղվում գիտությամբ այո դասական իմաստով գիտությամբ գուցե բայց հումանիտար ոլորտի վրա ոնց որ հումանիտար ոլորտը ինչ որ իմաստով պետքա նաև զերծ պահել ոչ միայն պետության ազդեցությունից, կապիտալիզմի ազդեցությունից, մոդեռնիզմի եւ այլն, որովհետեւ դա մի ոլորտ է, որտեղ որ երբ որ դու ճունես, այսինքն դու որտեղ որ գերակա գոնե ուղղությունների կողքին, այսպես ասած, պետքա նաև կարողանալ մտածել ստորակա բաների մասին, որը նաև կարա լինի պատմությունը, որը եղել է ու հիմա չկա այդ պատմությունը։ Այսինքն կյանքի մասին, որը մեր այս տաբլետային արհեստական ինտելեկտի ընդհանրապես հիմիկվա մարդու կենսառիթմից, կենսականությունից, բնության հետ իր հարաբերությունից, աշխարհի կյանքի ամեն բանի հետ հարաբերությունից դուրս բաներ են եղել, որը որ կարևոր է եւ մեր հասարակության մեր Հայաստանի մասին չի խոսքս, այլ առհասարակ, այսինքն հումանիտար ոլորտը պիտի թողել պատուհաններ բաց հումանիտար ոլորտի համար, որտեղ նա չի կարող կապված լինել ուրեմն կոնկրետ տեղի հետ, կոնկրետ տարածքի հետ, կոնկրետ իդեոլոգիայի հետ, որովհետեւ դա մարդու մասին է, իսկ մարդը դեռևս անբացատրելի բաներ ունի իր մեջ եւ իր անցյալում պրակտիկաներ, որոնք որ թողել է անցյալում եւ դա ոնց որ շատ կարեւոր է դա հենց հումանիտար ոլորտը կոչված է զբաղվելու այդ հարցերով որտեղ որ նաեւ կարող են բացվել ինչ հասարակական ոնց որ ինչ որ շնչառություն, ինչ որ էներգիա, ինչ որ մի մարդկային եւ հասարակական կենսակերպ որը տարբերվում է պետության առաջնահերթություններից, ինչ որ գերակա, ինչ որ ուրիշ բաներից, որ կամ ներկայից տարբերվող բաներ է, էլի, որը մարդկանց կօգնի նաև վերամտածել, վերապրել այս կյանքը։ Այսինքն դա պետք չի ամեն դեպքում ինչ որ այդպես գործիքայնացնել եւ այլն եւ այստեղ շատ էական է, այո, որ այսինքն այդ պատուհանները պետքա թողել բաց գոնե հումանիտար ոլորտի համար, որ մարդիկ կարողանան մտածել ոչ միայն պրոգրեսի մասին, այլ նաև մտածեն ռեգրեսի մասին, որի մեջ մենք գտնվում ենք, եւ մտածեն այնպիսի մարդկանց մասին եւ այնպիսի բաների մասին, որոնք հիմա մեզ հետ չեն, մեր կողքին չեն, բայց դա նույնպես մարդուն պետքա մարդու համար է այսինքն այստեղ շատ ես էլի եմ ասում շատ ոնց որ երբ որ դու շատ ինչ որ պրակտիկ գործի մեջ ես դա շատ հեշտ է երբ որ դու անում ես ինչ որ պրակտիկ բան ինչ որ պրակտիկ քիմիական տարեր խառնում ես իրար եւ ստանում ես մեկ այլ բան ինչ որ մարդ ես վիրահատում եւ էլի ինչ որ պրակտիկ աշխատանք է եւ չթերագնահատելով հանդերձ կա նաեւ ոչ պրակտիկը որի համար պետքա կարողանալ թողնել տեղ։ Ու ես թախանձագին կուզեի խնդրել մեր ուրեմն ընդհանրապես, չեմ ուզում ասեմ, երևի ոնց որ պետք չի այդքան շատ
մեծ տեղ տալ եւ գերագնահատել, որ վերևից ինչ որ բաներ պետքա անեն, մենք տեսանք, որ ոնց որ ինչ որ քայլ արվեց, հետո դրան էլ եղավ հակազդեցություն եւ թող ուրեմն հակազդեցությունները եւ մտածելու ոնց որ մտորելու տարածքները շատանան եւ մեծանան։ Հա, ինձ թվում է դու երևի ավելի հույս ունես այդ գիտնական ոլորտում, ակադեմիական ոլորտի մեջ, քան թե ես, բայց լավ է, որովհետև էդ էլ բազմազանություն չէ մեր ոլորտում, թող լինի հույսը ու թող լինի անհույսը։ Ես երբեմն, հա, ես երբեմն ինչ որ երբեմն ես ունեմ հույս, երբեմն ես էլ եմ անհույս, բայց ոնց որ ես ավելի շատ երևի մտածում եմ, որ մենք պետք է ինչ որ ձևով գոնե կարողանանք ուրեմն բան անել, էլի, որովհետև երևի ես չեմ հավատում բացարձակ sense բացարձակ ճշմարտությունների, որ ահա այս իրողությունը բացարձակ իրողություն է եւ կամ բացարձակ ճշմարտություն է, ես ոնց որ այդ փոքրի մեջ մեծ մի բան անելու կամ այդ մի փոքր բանը ոնց որ երևի ինչ որ ձևով կարևոր է, չգիտեմ, բայց ամեն դեպքում մենք երբ որ հայո, երբ որ ինչ որ մեկը շատ հուսահատ է, միշտ կան մարդիկ, որ մեկ էլ ինչ որ մի տեղից հույս է առաջանում եւ ապրենք հույսով։ Մեկը կա դրա մեջտեղինը, որ համ նրանից ունի, համ մյուսից։ Համ հույսով է, համ անհույս, ու պահում է ինչ որ բալանս։ Դե ամեն ինչ կա, էլի, հա։ Ամեն ինչ կա։ Շնորհակալ եմ, ոնց որ հետաքրքիր էր, ես մի քիչ խուսափում եմ, ինչ որ մի բան կա, որ ես չեմ ապրում Հայաստանում, ոնց որ վերջին մի քանի տարին ես կապված չեմ ուղիղ իմաստով Հայաստանի գիտական կյանքին, բայց նաև հաշվի առնելով, որ ինչ որ ձևով կապված եմ իմ նախկին ինստիտուտի հետ, ինչ որ հարցեր ունեմ եւ այլն, ոնց որ նախ դրանով, բայց դա շատ փոքր խնդիր է իհարկե։ Ես շարունակում եմ ոնց որ մտածել, որ Հայաստանը շատ կարևոր կենտրոն է Հայաստանի հայ ժողովրդի, հայոց պատմության եւ ընդհանրապես մերձավոր արևելքի, որ ես ուզում եմ շեշտեմ, որի գիտակցությունը մի քիչ է մեզ մոտ եւ սովետական միության եւ այլն, այսինքն դա շատ հետաքրքիր մշակութային պատմական կապերով կապված է տարբեր բաների հետ ու իմ կարծիքով ոնց որ աշխարհի բոլոր տեղերից եւ բոլոր կետերից Հայաստանում տեղի ունեցողի մասին խոսելը կարեւոր է եւ ոչ թե խոսում ենք ազգայնական եւ ազգային դիրքերից, որտեղ մենք բոլորս հայ ենք, այլ խոսում ենք ոնց որ որպես մասնավոր դեպք, որը կապված է մեծ կոնտեքստի եւ մեծ երևույթների եւ մեծ բաների հետ եւ այն ինչ որ մենք քննարկեցինք նաեւ կապված է քաղաքական ընդհանրապես աշխարհում կատարվող էլի process-ների հետ, որտեղ ոչ միայն Էդիտա Գզոյանն էր պայմանական ասած շփոթվել եւ ինքը չէր պատկերացնում, որ ոնց որ ինչ է անում, այլ երևի նրան հեռացնողները ավելի շատ եւ ոնց որ ոնց որ թե առանձին անձերի գործունեությունից եւ անկախ նրանց քաղաքական պետական պաշտոն զբաղեցնելու հանգամանքից ոնց որ թե մեզ այս հարցերը չեն մտահոգում, այլ մեզ հետ մտահոգում է ընդհանրապես, այսինքն Հայաստանը ինքը եւ մեր շատերիս մեր հայրենիքն է, մեր քաղաքացիությունն է, այսպես ասած մարդիկ այդտեղ ապրում են, մեր սիրելի մարդիկ եւ մենք ենք ապրում, կապված ենք եւ նա կապված է աշխարհի հետ եւ ընդհանուր երևույթների հետ է կապված, մենք ոնց որ սա ուղղակի ինչ որ մի հատ երևի զրույց քննարկում ասենք, որ չնայած տեղի էր ունենում այլ Հայաստաններ ոդքասթում, բայց այլ Հայաստանները նաև շատ կապված է այլ բաների հետ, այլ կոնտեքստների հետ։ Ոչ թե ուզում եմ գլոբալիստական Հայաստան, գլոբալիզմի մեջ ենք բոլորս, գլոբալ ենք, ենք, ոչ, եւ ենք, բայց նաև մենք կապված ենք այլ կոնտեքստների հետ ու շատ ոնց որ ուղղակի մտածում ենք, խոսում ենք եւ ձեզ լավ ընթացք եմ մաղթում, ոնց որ շարունակեք եւ ձեզ նոր ոդքասթներ, նոր թեմաներ եւ նոր հյուրեր եւ թող որ հուսաշատ, հուսալի բաների մասին լինեն ձեր քննարկումները եւ եթե նույնիսկ հույս չկա, բայց գոնե թող ոնց որ թե դա խոսելու ուրեմն մեզ թույլ տան խոսել
խոսել, որ մենք անհույս ենք։ Այ, Այսպես թող թույլ տան խոսենք ու ասեմ, որ ես անհույս եմ, ես հույս չունեմ ակադեմիական կյանքի մեջ, բայց ես մեծ հույսեր ունեմ այլ ոլորտներում ու կյանքի ու ժողովրդի մեջ, մարդկանց մեջ մեծ հույսեր ունեմ։ շատ լավ նոտա է ավարտելու համար։ Դե շնորհակալություն, որ մեր հյուրն էր այսօր Գայանե, շնորհակալություն մեր լսողներին, ինչպես միշտ չմոռանաք լայքեք, կոմենտներ թողեք, subscribe անեք, կտեսնվենք մյուս անգամ։ Merci. Bye Տեսություն bye. հա-